Parzes. Parzes սիրելի հայրենակիցներ, ես ուրեմն հիմա գտնվում եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մոտ։ Ես ուրեմն այստեղ եկել եմ եւ պահանջագիր եմ բերել։ Ուրեմն կապված օրեր առաջ Լենինգրադի շրջափակման ժամանակ, հա, երեխաների հիշատակին նվիրված շրջանի մոտ տեղի ունեցած ուրեմն սադրանքի հետ կապված, ուրեմն ինչի հենց ազգային անվտանգության ծառայություն, որովհետև որ ուրեմն տեսեք ինչ տեղի ունեցավ, իբր թե վրթոված քաղաքացին եկավ եւ փորձեց վրեժ լուծել, նախ իմ մոտ հիմնավոր կասկած առաջացավ հենց առաջին պահից, ինչի համար, որովհետեւ որ այդ քաղաքացուն ես երբևիցե որևիցե մի հայկական պահանջատիրական ակցիայի ժամանակ կամ չգիտեմ ինչ որ արարքով չեմ տեսել, եւ ես եթե գիտեք պայքարող մեկը, հայրենասեր մեկը ինչ որ մի վերթոված արարք աներ, իմ մոտ գուցե կասկած չառաջանար, բայց քանի որ այդ անձնավորությունը, հա, անծանոթ էր բացարձակապես, եւ փանրեցի ես ուզեցի հաստեսնեմ, իմ մոտ հիմնավոր կասկած առաջացավ, որ նրա շարժարիտները կարող են այլ լինել, ուրեմն տեսեք ի՞նչն է խնդիրը, փաստորեն այսպես միշտ ասում ենք, չէ, երկիրը որբի գլուխ չէ, եւ ով ուզենա, ոնց ուզենա խոզի, փաստորեն պարզվում է լավ էլ որբի գլուխ է երկիրը, եւ ով էլ ոնց ուզում է, երբ ուզում է, ինչ ակցիա ուզում է, թեկուզ հայրենասիրական անվան տակ փորձում է սա մատուցել, այստեղ ի՞նչն է խնդիրը, ի՞նչն է վտանգը, հա, ուրեմն պատկերացրեք, թուրքական կամ ադրբեջանական հատուկ ծառայությունները կարող են ցանկացած ժամանակ, եվրոպաներում ինչ որ մի հայի, հա, հայկական անուն ազգանուն կարողի վարձեն, եւ ինքը հանկարծ հիշի, որ ասենք ավարայրում, պարսիկները ջարդել են հայերին, եւ ինքը գա Հայաստան եւ մի պարսիկ ընտանիքի իր երեխաների հետ հանդերձ մորթի, եւ ասի, որ քանի որ իրենք մեզ պատերազմում հայ են սպանել, ես այդպես ոգևորված եկել եմ, ինքը թողնի թռնի գնա Հայաստանից, ճիշտ այս դեպքում չի հաջողվել թռնել, սամանում ոնց որ այդ պլանը ձախողվել է, բայց ամբողջ հետևանքները հետո կերենք մենք ինքներս, այստեղ ապրողներս, մեր երեխաներով հանդերձ, հա, եւ այս ուրեմն իմ լայվը անջատվեց, ես ազգային անվտանգության ծառայության մոտ եմ, հիմա մի պահ ցույց տամ փաստաթուղթը, այն փաստաթուղթը, որը որ հեսա հանձնելու եմ, եւ հետո ուրեմն գնալու եմ դատախազություն կրկնօրինակը հանձնել, եւ ես ուզում եմ հավատալ, որ ազգային անվտանգության ծառայությունը հենց անվտանգության ծառայության տնօրեն պարոն Աբայազյանին է ուղված, ուզում եմ հուսալ, որ մեր պահանջին, մեր փաստաթղթին ընթացք կտան, եւ սա չի լինի նախադեպ, հնարավոր մի քիչ առաջվա ուղիղ եթերի ժամանակ ուրեմն նշած հնարավոր սցենարների իրականության համար, հա, իրականացնելու համար հիմքեր տալու, այսքանը։ Հիմա ես մտնեմ ուրեմն այստեղ, այստեղ կցեմ, հա, կցեք, պահանջա կապված ուրեմն այն սադրակի հետ, որը որ իրականացավ Լենինգրադի, պաշարված Լենինգրադի երեխաներին նվիրված հուշարժանի մոտ, այնտեղ մենք նշել ենք երրորդ կետը, ու խնդրում ենք, որ ստուգեն կապերը օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ, կոնկրետ թշնամական երկրների, հա, պասակները, որ քցել էր, ուրեմն Ադրբեջանի եւ Թուրքիայի հատուկ ծառայությունների հետ կապերը ստուգեն։ Այդտեղ ես խնդրանք, մենք ավել լայվ անելու արդյունքում, ես անջատեմ, ահա։